Hanun hor yevortvo yevokvuin serpo amen. Parilüses sireli pokrigner ye badaniner. Hisus hayrigi ortnial zavakner. İnçpes ek aysor. Huysov ammen katal vohç aroğçek yev der Hisus Kristosov ura. Şapat orma Hisus yerp jogovaranen turs yegav sinagogen agotki vayren parisetsi mazink irdun hıravirets. Այնտեղ դեսավ Հիսուս լեցուն փարիսեցիներ հարուստ մարդիկ որոնք գրիվ գնային որ ով ավելի արջև պիտի նստեր ավելի պատվավոր դեղ պիտի նստեր նաև փորձելու համար Հիսուսը այնտեղ բերին հիվանդ մարդը որու մարմինը ուրած էր ճուրով ճուր լեցված էր ճրկողյալ էր Եվ սպասեցին դեսնելու համար, որ Հիսուս շաբաթ օրով պիտի բժշկեր, որովհետև փարիսեցիները խիստ թեմ էին, որ ովևէ մեկ հիվանդ շաբաթ օրով բժշկվեր. Եվ Հիսուս բժշկեց. Եվ ասավ անոնց, եթե ցեզմե մեկը ոչխար ունենա, եւ այդ ոչխարը փոսի մեջ ինա շաբաթ օրով, չազատերզինք Եվ բոլորն լուր գեցան։ Եվ այդ ժամանակ Հիսուս ասավ դանդիրոջ. Թուն երբ որ մարդ ընթրիկ կնես, միան բարեկամներդ մի հրավիրեր, այլ նաև գանչե աղքատներ, գույրեր, գաղեր, որոնք չեն գրնար հադուցանել քեզի, որովհետև եթե միայն հարուստ բարեկամներդ գանչես, օրնալ իրենք քեզի պիտի գանչեն։ Եվ այդ ժամանակ նստողներեն մեկը սեղան ասավ Երանի անոր, որ երկնքի արքայության մեջ ճաշկ ուտե։ Եվ Հիսուս հետևյալ արագ պատմեց սեղանագիցներուն. Սավ օրմը մարդ մգար, որ ուզեց մեծ ընթրիք սարքել։ Եվ ղրգեց իր ձարան Փարեկամներուն մոտ եւ ասավ Իմ դերս այս ինչ օրը ընթրիկ պիտի սարքե Գրնակալ եւ փոլորեն հավանություն արա որ այո գրնանկալ Մեկ ասավ ես այդ ընթրիկը չեմ փախցնել Մյուսը ասավ անպայման գուքամ եւ ձարան վերաթարցավ դիրոջը ասավ որ փոլոր հրավիրյալները այո ասին պիտի կան Դերը ուրախացավ Եվ սկսավ բադրաստության։ Երբ ընթրիկը արդեն բադրաստ էր, հրավիրյալներուն դեղերը բադրաստ էին, դերը ղրգեց թարցյալ իր ձարան, որպեսի լուր դար այդ բոլոր բարեկամներուն, որ ընթրիկը բադրաստ է, հրամեցեք եկեք, ուրախանանք, քեֆնենք։ Երբ ձարան քնած, առաջինին թուրը զարգավ, մարդը ասավ, որ Ո շատ գները բիդի չգրնամ կան որովհետև արդմը ճաշտը կնեցի բիդի երտամ եւ դեսնեմ մեգը գրնա ճաշտ կնել առանց տեսնելու նախ գտեսնե հետո գքնե ոչ թե գքնե հետո գտեսնե բայց բաժարապանությունը ռավ այս մարդը եւ ասա որ թող ներողամիտը լա բիդի չկարողանամ կան ընտրիկին ձարան քնած մյուս հրավիրյալին Եվ ասավ ընթրիկը պատրաստ է հրամեցեք։ Մույսն ասավ, «Օ, շատ կներեք։ Ես ալ 5 զույգ ես կնեցի, 10 հատ ես հերգելու համար։ Գովի դեսակ ես սիրելի փոքրիկներ եւ բադանյալ եզը, որ հողը գերգեին»։ Ասավ, «Պետք է երթամ եւ փորձեմ զանոնք»։ Մեկը գրնալ ալ որ առանց փորձելու ես կնե։ Մեկը գրնա Առանց փորձելու ինքնաշարժ կնե, նախ կփորձի հետո կկնե։ Եվ այս մարդն ասավ ներողամիտ կլա, ես պիտի չկարողանամ կան։ Մյուսին քնած, մյուսն ալ բաժարապանեցելով որ ես թեր նոր ամուսնացա, չեմ գրնար կան։ Ինչու՞ չէր գիտեր այդ անձը որ պիտի ամուսնանար այդ ժամանակ։ Ինչու՞ սկիզբեն ասավ չեմ գրնար կան։ Եվ այսպես բոլոր անոնք որոնք հրավիրված էին մեկ առ մեկ բաժարապանելով մերժեցին հրավերը ձարան եւ վերաթարցավ դիրոջ պատմեց
թե բոլոր ռավիրյալները մերժեցին քալ, դերը վրտովեցավ, շատ նեղվեցավ. Այս կանընտրիկ պատրաստած էր, մեծ խրախճան կազմակերպած էր, հիմա ոյևէ մեկը չգար. Ադոր համար դերը ծարայնսավ, կնա քաղաքի հրաբարակները, փողոցները, ինչ որ աղքատ, խեղանդամ, գաղ, գույր, մարդ գտնես, փեր, թող ընթրիկի սեղաններս լեցվին. Ձարան քնած, իր դիրոջ ըսածին պես հրավ, վերադարձավ դիրոջ սավ, քու ըսածները գադարեցի, բայց տակավին դեղ կա, եւ այդ ժամանակ դեր ըսավ, քնա ուրեմն, քաղաքեն դուրս, թաշտերուն մեջ, ճամփաներուն վրա, ով որ դեսնես, ըստի բե որ կա, որբեսի իմ ընթրիքի սրահս լեցվի եւ ուրախություն ըլլա։ Եվ Հիսուս այս արագը պատմելեն վերջ ասավ. Ճշմարիտ կսեմ, առաջին հրավիրյալներեն ոյևէ մեկը այդ ընթրիքեն պիտի չճաշակե։ Սիրելի փոքրիկներ եւ պատանիներ, ինչ էր Հիսուս Քրիստոսի պատմած այս արագին, այս պատմության իմաստը։ Փարիսեցիները գրոնավորներ էին, հրյա գրոնավորներ էին, որոնք Աստուծո օրենքը շատ լավ գիտեին եւ ոչ միայն Աստուծո օրենքը գուզեին կործացրել, այլ Աստուծո օրենքին վրա իրենք 700 նոր օրենքներ հաստատած էին եւ այդ բոլոր օրենքները գուզեին կործացրել եւ իրենք կհավատային փարիսեցիները, որ միայն իրենք երկնքի արքայություն պիտի ելեն, որտեղ միայն իրենք արդար են։ Անոր համար երբեք չէին սիրեր անոնք, որոնք հիվանդ էին, գաղ էին, գույր էին, խեղանդամ էին, աղքատ էին, գսեն, որ անոնք Աստուծո մե զառնված են, Աստված զանոնք չի սիրել եւ անոնք չեն գրնար երկնքի արքայություն ելել, միայն մենք պիտի ելենք։ Նաեւ հեթանոստերուն ալ չէին սիրել, հեթանոստեր անոնք էին, որոնք երբեք Աստված չէին ճանաչար, չաստվածներ կբաշտեին։ Եվ ահա վասիկ Հիսուս, որ իրենց մեջ նստած էր, իրենց բացադրեց, որ թշվախտաբար իրենք երկնքի արքայություն պիտի չմտնեին, որովհետև իրենք չընդունեցին Հիսուսը որպես Աստուծո որդի։ Ընդհակառակը Հիսուսի համար ամեն ինչ ըրին, որպեսզի Հիսուս ծերփակալվեր, խաչվեր, Հիսուսի համար ասին, որ մեջը սատանագա փեղ զեպուկն է, եւ ադոր համար չընդունեցին Հիսուսը։ Հիսուս ասավ, թուք մերժվեցաք, որովհետև մերժեցիք Աստուծո որդին։ Իսկ անոնք, որոնք աղքատ էին, խեղանդամ էին, գույր եւ գաղ էին, անոնք բար ժողովրդի մարդիկն էին, որ դերը գանչեց իրենք, իսկ երկրորդ անգամ, երբ ծարան քնած ու քաղաքեն դուրս, ով որ գար հրավիրեց, անոնք ալ հեթանոսներն էին, այսինքն մենք բոլորս։ Այս պատմության իմաստը այն է, որ երկնքի մեջ բոլորիս համար դեղ կա, Հիսուս բոլոր մարդոց համար եկա, բայց այն մարդիկը, որոնք ընդունին զինք, այդ ժամանակ է, որ երկինք ելեն։ Եվ դեսեք, սիրելի փոքրիկներ եւ պատաններ, ինչպես որ այդ հրավիրյալները բաջրապանություններ էին, մեկը ասավ, որ արդ կնեցի, թաշտ կնեցի, չեմ գրնարկալ, մյուսը ասավ, հինգ զույգ ես կնեցի, չեմ գրնարկալ, մյուսը ասավ, նոր ամուսնացա, չեմ գրնարկալ, մարդիկ կան այս կյանքի մեջ, որոնք այնքան տրամի յետևեն գերտան, որ թշպախտապար գմորնան, որ երկնքի արքայության մեջ իրենք հրավիրված են, եւ եթե այս կյանքի մեջ դեր Հիսուս Քրիստոսի չհետևին, պիտի չգրնան երկինք մտնել։ Թուգալ, սիրելի փոքրիկներ եւ պատաններ, դեսեք, շատ ըսպաղած եք, գիտեմ, դպրոց գերտակ, զանազան մարզակներու գետևիկ, մարզական վայրեր գերտակ, activity-ներ ունիք, game գխաղակ միշտ, այս բոլորին ժամանակ ունիք, բայց մտածեցեք, գիրակի արդու, եթե մաման ձեզի արտընցնե եւ ասե, եկեղեցի երթանք, գուզեք երթալ, գիրակնորյա վարժարան երթանք, որ Աստված Բաբայի մասին կսորվինք, Հիսուս Հայրիկի մասին կսորվինք, գուզեք երթալ, թե ոչ, գսեք, որ գիրակի այսօր գուզեմ բարգել, չեմ ուզեր երթալ։ Տեսակ, նույնիսկ փոքրիկներ եւ պատանները գրնան մերժել այդ հրավերը, մինչդեռ Հիսուս գուզե, որ իրենալ ժամանակ դրամատրենք,
ամեն ինչի ժամանակ ունինք աղոթքի ժամանակ ունիք սուրբ գիրքը գարտակ ասոնք բոլորը պետք է գադարենք որբեսի աստուծոյ ժամանակ դրամատրենք եւ ինչ որ պատմություն գլսեք Հիսուս հայրիկի մասին ծեր ընկերներուն գպատմեք որովհետեւ չմոռնակ որ երկնքի մեջ դակավին դեղ կա եւ մենք պետք է պատմենք մեր շրջապատին մեջ բոլորին որբեսի ամենքն ալ Հիսուս հայրիկը ընդունին եւ երկնքին մեջ ուրախության մասնակցին ադորամար սիրելի փոքրիկներ եւ պատաններ Չլավոր հանգարց բաջարապանեք ասելու որ քունս կուկա ես գիրագի օրը չեմ ուզեր դեղ մի երթալ չլավոր ասեք ժամանակ չունիմ սուրբ գիրք կարդալու չլասեք որ ժամանակ չունիմ աղոթելու որովհետև ամեն ինչ ժամանակ ունի գեմ խաղալու ժամանակ ունի մարզական խաղեր խաղալու ժամանակ ունի ընկերներու հետ անցնելու TV նայելու հեռուստացույց նայելու ամեն ինչ ժամանակ ունի հետևաբար պետք է նաև ժամանակ տրամադրենք Աստված Բաբային պետք է ժամանակ տրամադրենք սուրբ գիրք կարդալու, աղոթելու մեր հայրենիքին համար, աշխարհին համար, աշխարհի խաղաղության համար, մեր ծնողներուն համար, որ առողջ մնան, երկար կյանք ունենան, մեր ընկերներուն, եղբայրներուն, քույրերուն համար եւ մանավանդ ինչ որ գարտանք, ապրինք, որպեսզի մարդիկ տեսնեն, որ մենք Քրիստոսի զավակներն ենք։ Հետևաբար սիրելի փոքրիկներ եւ պատանիներ, եկեք չմերժենք Հիսուս հայրիկի մեզի դված հրավերը, փրկության հրավերը։ Եկեք Հիսուսը ընդունենք որպես մեր դերը, մեր փրկիչը, միշտ հետևենք իրեն, միշտ իր խոսքերը սորվենք, կործադրենք իր պատվերները, սիրո պատվիրանը մանավանդ, իրարու հանդեպ սեր ցուցաբերելով, եւ այդ ժամանակ է որ մենք երկնքի արքայության մեջ դիրոջ հետ, Աստուծո հետ ուրախություն պիտի ունենանք։ Դարածեցեք այս պատմությունը ծեր ընկերներուն եւ պատրաստվեցեք, որովհետեւ այս կյանքի մեջ են որ մենք կպատրաստվենք, որ արժանի ենք երկինք մտնելու եւ երկնքին մեջ ուրախանալու։ Աստված ձեզ թող բահե, բահբանե ամեն տեսակ փորձատներեն եւ փորձություններեն։ Դերը օրհնեց ել կյանքի օրերը եւ ձեզ հավիտենական կյանքին արժանի դարձնե։ Բարի եւ օրհնյալ շաբաթավերջ ձեր բոլորին, ի քաղցր դեսություն մինչեւ հաջորդ ուրբաթ։ Առողջ եւ ուրախ մնացեք։